Araçika Aurelin, Hoktemberi 28-31, dedi hamsatı veri çem sıxalvum. Peki hama haykakan hertakan gazetajıqov anzgasvi. Yete çem sıxalvum, sa Nikol Paşinyani paştavarman olarak araçin ne? Hastatum ek. Նախորդիվ գագաթաժողովներից սա տարբերվում է երկու բանով։ Ակնհայտ է, որ այս պայմաններում անցկացվում է գագաթաժողով եւ իշխանությունը արդեն խոստովանում է, որ ինքը մերժված է, ունի խնդիրներ եւ չի կարողանում իմի բերել ողջ հայությանը։ Մասնավորաբար շատ ցավոտ ընդգծում են, անգամ թախանձագին կխնդրեին, որ դուք լինեիք այնտեղ, թեկուզ թուղթ պատրելու դրվագով, բայց լսեիք, թե ինչ են ասում եւ ինչ են քննարկում։ Սա այս հանրային հեռուստաընկերության ելույթից եմ ցիտում Սինանյանի, եւ չեն մասնակցելու երկու հոգեոր առաջնորդները այս համաժողովին, հրաժարվել է մասնակցել Հոյդան եւ ձեր միջազգային բոլոր կառույցներն են հրաժարվել մասնակցել։ Խնդրում եմ սրան ձեր գնահատականը, ինչ է քննարկվելու, ինչի հույս ունի Նիկոլ Փաշինյանը եւ ինչ ընդհանրապես պլանավորում իրականացնել, եթե ձեզ հայտնի է, եւ հրավերը ով է ստացել։ Հայրենիք սփյուռք, չգիտեի որ Զարե Սինանյանը թախանձագի խնդրում է, թախանձագի խնդրող հանձնակատարը սփյուռքի պետք է ուղեղով աշխատեր, ոչ թե նեղ անձնական ամբիցիաներով փաշինյանական, եւ հավուր պատշաճի փորձեր անցնող ամիսներին կազմակերպել հայրենիք սփյուռք համաժողովը։ Գիտեք, գագաթաժողովը ասածը սրանց մոտ ամեն ինչը աննախադեպ է, անգամ սփյուռքից անհատների մասնակցությամբ համաժողովը հավաքը պատկերացնում են գագաթաժողով։ Այդ իրականում շատ խորքային հարց է։ 2018 թվականից սկսած իշխանության գալուց հետո այս քաղաքական ուժը եւ Փաշինյանը առաջին իսկ օրվանից փորձեցին վնաս հասցնել բոլոր համահայկական կառույցներին, պետական համակարգի բոլոր կառույցներին։ Հիշեք առաջին հարվածները՝ հայ առաքելական եկեղեցի, ավանդական կուսակցություններ, հատկապես հայոց զինված ուժեր, սփյուռք։ Հայտարարեցին, որ սփյուռքի հետ նրանք անհատական, անհատապես են աշխատելու, եւ առաջին իսկ օրվանից փորձեցին անհատներով ձևավորել Հայաստան-սփյուռք հարաբերությունները, որը ի սկզբանե հայտնի է, որ ձախողվելու է։ Այս 4 տարվա քաղաքականությունը, պատերազմից հետո Հայաստան հիմնադրամի այդ խայտառակ փողերի մսխումը, իրավական գնահատական չեն տալիս, չեմ ասում յուրացումը, սփյուռքի հիաստապություն եւ այլն եւ այլն, եկավ հանգես նաեւ սփյուռքի ամենաակտիվ գործիչների մի քանիսի, ամենակարևորը Մուրադ Փափազյանի դաշնակցությամբ վիրոյի անդամ Մուրադ Փափազյանի Ֆրանսիայի համայնքի կարևոր ներկայացի Հայաստան մուտք արգելելուն, եւ այդ փլուզման քաղաքականության մեջ էր, որ այս օրերին գումարվելիք այդ հայրենիք սփյուռք համաժողովը, ասեմ, կամ աշխատաժողովը կազմակերպել է անհատական հրավերներով։ Զարե Սինանյանը ճիշտ չի ասում, հանրային հեռուստաընկերության եթերում էլ ճիշտ չի ասում, եթե չասեմ ստում է, որևէ համահայկական կառույց, կոնկրետ հայ եղափոխական դաշնակցություն պաշտոնապես որևէ հրավեր չի ստացել, եթե նրանց թվում է, որ անհատ դաշնակցականների այստեղ այնտեղ կարող են հրավեր տալ եւ դա ձևակերպել որպես դաշնակցության ուղղված հրավեր կամ ուղեկից կազմակերպությունների, չարաչար սխալվում է։ Ով Զարե Սինանյան շատ լավ գիտի դաշնակցության կազմակերպությունը։ Նորից եմ կրկնում, սփյուռքի դեմ այդ քանդիչ գործողությունները տարբեր համայնքներում անցնող 4 տարիներին փորձերը ձևավորել նոր կազմակերպություններ, նոր կառույցներ, որոնք ամեն անգամ ձախողվում էին, հենվել սփյուռքում եւ ազգային կառույցներում իշխանություն չունեցող, հեղինակություն չունեցող անհատների վրա հանգեցնելու է սրա։ Այսպիսի խայտառակություն Հայոց սրտի այս մեր երկրի վերջին 4 տարիների խայտառակությունների շարքն է, երբ ամենայն հայոց կաթողիկոս, մեծի տանն կիլիկիո կաթողիկոս պաշտոնապես հրաժարվում են Հայաստան սփյուռք ինչ որ համաժողովի մասնակցել։ Պարակտումը խորանում է, անդադար իշխանությունը փորձում է ճակեր առաջացնել սփյուռքում, բայց գիտեք, սփյուռքի դեմ տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ է թվում Մուրադ Փափազյան եւ Փափազյան ընտանիքի աշխատել է հզոր պետություն Թուրքիա։ Սկսած ահաբեկչական փորձերից, օրինակ Մուրադ Փափազյանի հորդեմ, վերջերս միլիոնավոր դոլարներ ծախսելով ամբողջ իրենց պետական համակարգը, չեն հաջողել։ Այս իշխանությունը հատկապես չի հաջողել։